Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր Կիրակի է, հուսով եմ լավ եք, հետևում եք առողջապահական բոլոր կանոններին եւ ես ուզում եմ մենք միասին ամփոփենք անցնող շաբաթը։ Ինչ եղավ անցնող շաբաթվա ընթացքում։ Երկուշաբթի օրը մենք հանդես եկանք մեր գաղափարը ներկայացնելով 100,000 դրամ 500,000 Հայաստանի Հանրապետության ընտանիքներին եւ մեկ ամսվա հավելյալ թոշակ 470,000 Հայաստանի Հանրապետության կենսաթոշակային տարիքի կենսաթոշակ ստացող մարդկանց։ Եվ դրանից հետո առաջին օրը իշխանությունը ուղղակի անտարբերության մատնեց մեր այս առաջարկությանը, առաջին օրից հետո սկսեցին բուռն քննարկումներ, որովհետև առաջարկությունը գաղափարը դարձավ հանրային օրակարգի, կարծում եմ, թիվ 1 հարցը։ Եվ թիվ 1 հարց դառնալով մարդիկ նախ տեղեկացան բանավեճերի ընթացքում, որ կա փող, այսինքն այն գաղափարը, որ փող չկա, ժողովուրդ ջան, անհնար է ձեզ աջակցել, հնար չունենք եւ այլն, այս ամեն ինչը ուղղակի հոդս ցնդեց եւ երկրորդը, որ իշխանությունը որ ասում է կա փող, ընդունում է որ կա փող, այսինքն սկզբից չի ընդունում որ կա փող, հետո ընդունում է որ կա փող, հետո ընդունելուց հետո ասում է հա կա փող, բայց այս փողը ծանրաբեռնված է, բայց այս փողը sense խնդիրներ կա, միջազգային պարտավորություններ կա, չգիտեմ, 1000 ու մի բան։ Վերջին հաշվով ինչ է տեղի ունենում։ Կառավարությունը հայտարարում է, որ մայիսի 4-ին կբացվի համարյա թե բոլոր տնտեսական գործունեություն իրականացնող ոլորտները, բացի հանրային տրանսպորտից, եւ այդ ամենը բացելով ըստ էության ես հասկանում եմ, ես զգում եմ, որ կառավարությունը ուզում է խուսափել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ուղղակի ֆինանսական աջակցություն տրամադրելուց, որովհետեւ գաղափարը դրված է շրջանառության մեջ, այն հանրային մեծ աջակցության է արժանացել, որից հետո մենք դարձել ենք թիրախ հարյուրավոր տարբեր ձևերով ֆեյքերով, չգիտեմ ինչերով, տարբեր ձևերով հարվածի տակ գցելով եւ հետո նաեւ կեղծ օրակարգեր են այս շաբաթվա ընթացքում առաջ քաշվել, որպեսզի բոլորը շեղվենք այս կարևոր օրակարգից եւ մոռանանք, թե ինչի մասին էինք մենք խոսում եւ ինչ էինք մենք պահանջում։ Այսինքն մենք պահանջում էինք, որ ունենք փող եւ այդ փողից պահանջում էինք, որ աջակցել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ովքեր ծանր վիճակում են գտնվում, ովքեր խնդիր ունեն լույսի, գազի վարձը վճարելու, ջրի վարձը վճարելու, ուղղակի տարական սնունդ գնելու իրենց երեխաների համար, եւ այս մարդկանց մենք ուղղակի ասում ենք, որ եկեք ձեզ զբաղացնենք տարատեսակ քաղաքական, կիսաքաղաքական շոուներով։ Եվ այս առումով ես ուզում եմ կրկին հետ բերել բոլորիս այս կեղծ օրակարգերից իրական թիվ 1 օրակարգին։ Կեղծ օրակարգեր, երբ որ ասում եմ, ես նկատի ունեմ այն ամենը, ինչ որ տեղի ունեցել անցած շաբաթվա ընթացքում, բացի յուրաքանչյուր ընտանիքին ֆինանսական աջակցության կամ յուրաքանչյուր թոշակառուին ֆինանսական աջակցության օրակարգից։ Տեսեք ինչ ենք մենք ինչերի միջով ենք մենք անցել շաբաթվա ընթացքում։ Օրինակ, Յուքոմ ընկերություն խուզարկումներ Գագիկ Խաչատրյանի որդին պետք է կալանավորվի, մեկ է հոբ չի կալանավորվում, մեկ էլ հոբ դուրա գնում, որ ինքը փախա ավելի, այսինքն բռնիր բաստող բռնիր եւ բաստող, որ հետո փնտրես արշավի շրջանակներում ունենք նոր զարգացումներ։ Մեկ էլ հոբ հանդես է գալիս վիդեո ելույթով Միքայել Մինասյանը եւ ասում է, որ Արթուր Վանեցյանը արդեն նախապես ասել էր, որ ինձ եկել է Հռոմ եւ ասել է փող տուր, ես մերժել եմ եւ այլն եւ գիտեք, այս ամեն ինչը ժողովուրդ ջան ձեր հետ կապ չունի, այս ամեն ինչը ձեր խնդիրների հետ կապ չունի, այս ամեն ինչը պետական լիազորությունների շրջանակներում է եւ 2 տարի ամբողջական, անվերահսկելի, բացարձակ իշխանություն ունեցող իշխանությունը պիտի այս խնդիրները լուծեր։ Բոլորին ում որ բռնելու է, ում որ ապացույցներ ունեք, բռնեք դատեք։ Ինչ եք մեզ բերում զբաղացնում ես անիմաստ ձեր խոսակցություններով, անիմաստ հայտարարություններով, անիմաստ պրես սեկրետարների գիշերային հայտարարություններով եւ այլն։ Այսինքն մեր դիրքորոշումը սա հետ կապված հետեւյալն է։ Ուզում եք բռնեք, հայտարարեք, որ պետք է բռնեք, բռնեք դատեք։ Բռնեք դատեք, մեզ ինչ եք զբաղացնում այս անիմաստ թեմաներով։ Այսինքն 2 տարի է այս թեմաներով զբաղվել ենք եւ փորձում են շարունակաբար մեզ զբաղեցնել այս թեմաներով։ Մինչդեռ Հայաստանի Հանրապետությունը մխրճվել է, թևակողել է, ուղղակի ամբողջությամբ մինչև իր խորքը մտել է տնտեսական խորը ճգնաժամի մեջ, ինչը դեռևս ըստ էության այնքան էլ մարդիկ չեն զգում, որտեղ դեռ տանն են, եւ հենց դուրս եկան աշխատանքի, հազարավոր մարդիկ հայտնաբերել են, որ իրենք այլևս աշխատանք չունեն։ Եվ մայիսի 4-ի ուղերձը, որ այ դուք կգնաք աշխատանքի, տպավորությունը, ես կրկնում եմ, այն է, որ իշխանությունները ուզում են խուսափել ձեզ ուղղակի ֆինանսական աջակցություն ցուցաբերելուց։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ
կոմունալ համերաշխության գաղափարին։ Գիտեք, կոմունալ համերաշխության գաղափարը առայն որ պիտի հարևանից ասես, որ եթե դու ավել փող ես ստացել, օրինակ, ավելի 7500 դրամ ես ստացել, արի տուր կամ հարևանը գա ասի, արի ես վճարեմ քո էլեկտրաէներգիայի, գազի կամ ջրի վարձը։ Գիտեք, մինչև այդ բանաձևը մարդկությունը մի հատ ավելի շատ գործուն, ավելի համերաշխ, ավելի արդար բանաձև է ստացել, որը կոչվում է պետական բյուջե, որի վերաբաշխումը որքան բարձր է, այնքան համերաշխությունը արդար է, որքան ցածր է, այնքան համերաշխությունը անարդար է։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները անդադար լսել են, որ Հայաստանի Հանրապետությունում շատ ՀԴՄ-ներ են տպվել։ Հայաստանի Հանրապետությունում շատ մեքենաներ են ներմուծվել եւ տնտեսական հզոր տարիներ են ունեցել։ Վերջին 2 տարիների մասին է խոսքը գնում։ Տնտեսական հեղափոխություն է եղել։ Մեծ գումարի ավելցուկ կա, ինչի մասին մենք խոսեցինք 380 միլիարդ դրամ, բայց հենց որ պահը եկավ, որ այդ ձեր հավաքագրած ձեր կուտակած փողերի ձեզ աջակցեն, իշխանությունը ասում է, որ բայց մենք աջակցել ենք 14 ծրագիր ենք հաստատել բան եւ խորհրդարանական դեբատների ժամանակ ինչա պարզվում։ Խորհրդարանական դեբատների ժամանակ Գագիկ Խաչատրյանի թիվ 1 գանձապետը հայտարարում է, որ սկիզբ ասում է փող չկա, հետո ասում է փողը կա, դուք կտեսնեք նա անդադար ինքը խոսում է հիմա, հետո ասում է փողը կա, բայց մենք կորոշենք թե ինչպես աջակցենք, եւ ես ուղղակի առաջարկում եմ լսենք մի պահ ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանի գանձապետ Ատոմ Ջանջուղազյանին։ Ինչ վերաբերում է այն մասին, որ այսքան փող կա կամ այնքան փող կա, մենք այստեղ ոչ մի անգամ ըստ էության չենք ասել, որ կա օժանդակության անհրաժեշտություն եւ չկա դրա համար միջոցներ։ Մենք այդպիսի բան չենք ասել։ Ուրեմն լսեցինք մենք պարոն Ջանջուղազյանին, այսինքն երկար խոշտանգումներից հետո նա ասեց, որ փող կա սիրելի հայրենակիցներ, փողը մեր նշած տեղում դրված է, դա մեր ժողովրդի փողն է, մեր ժողովրդի ակտիվության արդյունք է եւ մեր ժողովուրդը դա կուտակել է եւ հիմա պահն է, որ մեր ժողովրդին այդ փողով մենք աջակցենք։ Հիմա գամ մեթոդին։ Ինչ են իրենք ասում։ Առաջին ասում են, որ մեթոդը ըստ էության սխալ մեթոդ է, ինչպես կարելի է փող տալ մարդկանց, մինչդեռ որ ամբողջ աշխարհի առաջադեմ երկրներն են դա անում, ինչպես կարելի է մարդկանց փող տալ, չէ՞ մեկը գրում ասում է, ոչ պետք չի մարդկանց փող տալ, եկեք ինչ որ բան առնենք տանք իրանց, մարդկանց կարելի է ասել դուք իմաստուն եք, դուք հեղափոխական եք, դուք սահմանադրագետ եք, դուք ամեն ինչ կարող եք անել, բայց հենց պահագայից որ պետք է ձեզ փող տանք, այ դուք այդ փողը քորուփուչ կանեք, պետք չի ձեզ տալ, այ մենք ձեր տեղը կորոշենք թե ինչա պետք անել։ Իմացեք, այս ամեն ինչը արվում է մի բանի համար, որ ձեզ շեղեն։ Կեղծորակարգ է, կեղծորակարգ։ Ցանկացած բան, այս ընթացքում որ կխոսան, որ ձեզ կպատմեն, որ մեդիան ձեզ ցույց կտա, որը կապ չունի ձեզ փող տալու հետ, սիրելի հայրենակիցներ, իմացեք, որ դա կեղծ անիմաստ օրակարգ է։ Դուք դրա հետ կապ չունեք։ Դա ձեր կյանքը չի փոխելու, ձեր առօրյայի վրա դա չի ազդելու։ Ինչ-որ քրեական գործ է, բռնեք դատեք, կասկածներ է, պարզեք ճշտեք, մարդ պետք է հարցաքննեք, գնացեք հարցաքննեք, տեղ պետք է խուզարկեք, գնացեք խուզարկեք, բայց ժողովրդի փողը հանեք, տվեք ժողովրդին, աջակցեք ժողովրդին իր փողով։ Մյուս փաստարկը, ինչպես կարելի է 500,000 ընտանիքներին տալ փող, եւ իշխանության մեր հայտնի падգամավորներից մեկը, տնտեսագետ կամ ֆինանսիստ, հանրայինի եթերում ասում է, որ գիտեք, մենք չգիտենք ով է ընտանիքը, որտանք պարզի դա ընտանիք չի, չգիտեմ ինչ, խնդրում եմ լսենք նաեւ այս բանավեճի այս հատվածը, այլ շատ հետաքրքիր բանավեճ է։ Միջև այս պահը չկարողացաք այտենց ֆիլտրել, հասկանալ, ինչպես ենք մենք ստանում։ Ամեն ընտանիք, եթե դուք չեք կարողանում ընտանիքը իդենտիֆիկացնել, դա արդեն կառավարության խնդիրն է։ Դա ասածը որն է, մարդիկ կան իրար հետ ապրում են, բայց նախարարությունը եւ կարողանում է իդենտիֆիկացնել կա, որովհետեւ լումա որ Աստված մի արած է զոհվածի մեկը հիմա հայրն է իր ընտանիքը, որը Ռուսաստանում է, նա կարող է որպես շահառու հանդիսանալ, թե կինն է, բավականաչափ այդպես վեճեր կա։ Այսինքն տեսնում ենք, թե մենք ինչ օրենսդիրներ եւ կառավարության ինչ անդամներ ունենք, բայց ես այստեղ ուզում եմ ասել, որ ուղղակի ֆինանսական աջակցության այլընտրանքը դա պետական բյուրոկրատիան է, երբ որ պետությունը որոշում է մի բան անել, հազարավոր մարդիկ կառավարության աշխատակազմերում սկսում են այդ գաղափարը իբր թե գեներացնել, որոշումներ ընդունել, ենթահամեզրական ակտեր ընդունել, չգիտեմ ինչ անել, իսկ այստեղ ինչն է կարևորը, այստեղ կարևորը ժամանակն է, ժամանակը, իսկ ժամանակը գնում է, ժամանակը չի գալիս, հետեւաբար մենք ժամանակ չունենք, որ ինչ-որ որոշումներ ընդունվեն, ինչ-որ ենթահամեզրական ակտեր հաստատվեն, ինչ-որ նոր մեթոդներ, ինչ-որ նոր ծրագիր, նոր միջոցառում, բայց ասում եք միջոցառում, ասում են, այօնակ մեր 8-րդ միջոցառումը, լսել եք դուք 8-րդ միջոցառումը, մեր 6-րդ միջոցառումը, մեր 7-րդ միջոցառումը, մեր 14-րդ միջոցառումը, 15-րդ միջոցառումը, կամ մի հատ միջոցառում կա, որ պետքա ծարտ ընկեն մարդիկ։ Ես ողջունում եմ, որ մարդիկ պետքա ծարտ ընկեն, բայց իմ մոտ տպավորությունն է, որ կառավարությունում մտածել են, որ դե պետքա փող տանք մարդկանց, բայց ինչ անենք, որ այս մարդկանց առանց գործ անել փող չտանք։
պետք է մարդիկ մի շոր բան անեն, որ փող տանք, ինչ անենք, լավ, ինչը ծառ ունենք, ծառ տանք, թող ծառ տնկեն, դրա դիմաց փող տանք։ Այսինքն, գիտեք, մարդիկ աշխատել են այդ փողը։ Եվ ուզում եմ նաև ասել, որ լավություն չենք անում, երբ որ տնտեսություն գումարներ ենք ներարկում։ Սա իրապես պետությանն է պետք, պետությանն է պետք գումար ներարկել տնտեսության մեջ, որ տնտեսությունը շարժվի։ Այսինքն տպավորություն կա, թե մենք առաջարկում ենք լավություն անել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Չկա նման բան։ Երբ որ ձեր կոմունալներն աջակցում են, դա լավություն չի։ Դա իրենք փրկում են տարբեր իրավիճակներ։ Օրինակ, մի դեպքում փրկում են էներգետիկ համակարգը, մյուս դեպքում փրկում են բանկային համակարգը, մյուս դեպքում փնտրում են գազաֆիկացման համակարգը, հա։ Հիմա պետք է փրկել մարդկանց ու մարդկանց հետ փրկել տնտեսությունը, որի համար պետք է ուղղակի ֆինանսական աջակցություն տալ։ Հիմա լավ ասենք թե ասում են փող չկա, քիչ հա փողը չգիտեմ ինչ կամ ցնթուներ են որ փող կան դեպքում, ուզում ասել հետեւյալը, Ժորժ ջան, լավ 100,000 չեք ուզում տալ, ասում եք 26,000 տվել եք արդեն մի երեխայի համար, հա, կամ որ հղիա եղել այդ ընտանիքում փող եք տվել։ Լավ ունեք այդ տվյալը, հանեք գոնե, հանեք մնացածին տվեք, բացառման մեթոդով գնացեք, 100,000 չունեք 60 տվեք, ինչքան կտակ, ասեք ինչքան կտակ։ Հարց ենք տալիս, ասում ենք հնայի քանի տոկոսը կարող եք ծախսել, էլի խոսակցություն չկա։ Եվ այստեղ ես ուզում եմ մենք լսենք նախկին էկոնոմիկայի նախարար Արմեն Եղիազարյանին, որը շատ լավ մասնագետ է եւ շատ ուղիղ, շատ դիպուկ, առանց այլևայլությունների, առանց ինչ որ տնտեսագիտական բարդ տեքստերի հստակ ասում է, թե ինչ է պետք անել։ Խնդրեմ։ Բայց ամբողջ խնդիրը այն է, որ այս պահին հնարավոր չի որոշել ով կարիքավոր է, ով կարիքավոր չի։ Նո ցանկացած տենց սպասարկման ոլորտի մարդ, բանվոր գործարանի, որը չի աշխատում, մարդը Դեն ժամանակ եկամուտ ունեցել է, հիմա չունի, ոնց եք որոշելու։ Գնահատում եք, որ քիչ գումար է հատկացրել կառավարությունը, այդ 150 միլիարդ դրամը քիչ է։ Իհարկե քիչ է։ 150 միլիարդ դրամը հետ ինչ է գալի։ Հնայի որ տոկոսն է։ Բայց Հայաստան ունի Միացյալ Նահանգների նման հնայի 10-15%-ի չափ գումար տրամադրելու հնարավորություն, որտեղ ասում են Ամերիկայի հնայի չափ չի տրամադրում, ինքը Հայաստանի հնայի չափ է տրամադրում։ Մեր մոտ դա կազմում է 13 միլիարդ դոլարի 12%-ը ինչքան առնում հաշվի։ Դրանից 1.5 միլիարդ դոլարի կողմ է։ Այդ փողը պետքա բանանի։ Գտնի ինչ որ ձևով։ Այդ փողը բարեգործություն չի, որ իրանք անում են։ Այդ փողը բացարձակ անհրաժեշտ է տնտեսական աշխուժացման համար, որովհետև եթե մարդ փող չունի, չի կարող ապրանք առնի։ Այնպես չի կարող ծախի, հասկանում եք, sense չխտայ։ Դրամարում տալ էական չի։ Տեսնեն, որ չի աշխատում, մարդիկ կդժգոհ են մի բան տալու։ Արդեն հայտարարում են, որ մարդկանց որ մեր երկու բան հասկանում են, երբ որ ինքը չես հասկանում, մնա ուրիշին ես։ Մենք լսեցինք նախկին էկոնոմիկայի նախարարին, որը նույնպես ըստ էության այն նույն գաղափարն է առաջ տանում եւ աջակցում, որը կապված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ուղղակի ֆինանսական աջակցություն տալու հետ։ Ուրիշ այլ տարբերակ մենք ըստ էության չունենք։ Հիմա ինչ եմ ես ուզում ձեզ բոլորիդ խնդրել։ Ես ուզում եմ ասել, որ մենք պետք է անենք հետեւյալը։ Մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ պետք է համախմբվենք այս գաղափարի շուրջ, որպեսզի պետությունը մեր հավաքած, մեր տնտեսական ակտիվության արդյունքում ձևավորած ավելցուկից աջակցի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Բացառման մեթոդով հակառակ թիրախավորմամբ, որի մասին խոսել եմ նախկին ուղիղ եթերում։ Եվ ես ուզում եմ նաև ասել, որ մեր այս գաղափարը նաև իր աջակցությունն է ստացել նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրելյանի կողմից, որը շատ բարձրակարգ տնտեսագետ է, այս պահին դաս է տալիս ամերիկյան համալսարանում, որը նույնպես մեր առաջադրած գաղափարի աջակիցներից է, ոչ թե մեզ է աջակցում, այդ գաղափարը ինքը անկախ իր հարցազրույցում նույնպես դրել է շրջանառության մեջ։ Եվ ամփոփելով այս ուղիղ եթեր, ես ուզում եմ ասել հետևյալը. մինչև մենք, սիրելի Հանրապետության քաղաքացիներ, չհամախմբվենք, չպահանջենք մեր սիրելի կառավարությունից, որ մեր հավաքագրած, մեր տնտեսական ակտիվության արդյունքում ձեռված մնացորդից մեզ աջակցեն, որևէ մեկը չի մտածելու մեր մասին։ Բոլոր օրակարգերը այս ընթացքում լինելու են կեղծ։ Ինչ է նշանակում կեղծ օրակարգ, որը կապ չունի ձեր ապրելու հետ, որը կապ չունի ձեր գազի վարձի հետ, որը կապ չունի ձեր էլեկտրաէներգիայի վարձի հետ։ Հետեւաբար ինչ է պետք անել։ Ես ձեզ ուղղակի հորդորում եմ տարածեք այս տեսանյութը որքան հնարավոր է,
տեսանյութի տակ գրեք, որ աջակցում եք գաղափարին եւ տարածելիս ելի գրեք, որ աջակցում եք գաղափարին։ Հայաստանի Հանրապետությունում այս պահին կա մեկ օրակարգ եւ այդ մեկ օրակարգը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին իրենց կൂട്ടակած գումարներով աջակցելու օրակարգն է։ Ուրիշ օրակարգ գոյություն չունի։ Այս օրակարգն է, որ մարդկանց չի թողնելու սոված, մթին նստած կամ առանց գազի կամ առանց բազային տարական կարիքները հոգալու։ Շնորհակալություն եւ ինչպես արդեն ասացի, խնդրում եմ գրեք, որ աջակցում եք, եթե աջակցում եք եւ տարածեք այս տեսանյութը որքան որ հնարավոր է։ Չենք շեղվելու որևէ կեղծ օրակարգով։ Բոլորս միասին, Աստված բոլորիս պահապան, լավ մնացեք։